Աստված սեր է։ Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, և իմ բոլոր ոսկորները թող օրհնեն սուրբ անունը նրա։ Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, և մի մոռացիր բոլոր պարգևները նրա, ով քավություն է տալիս քո մեղքերին, բժշկում ախտերը քո բոլոր։ Նա, որ քո կյանքը փրկում է ապականությունից, քեզ պսակում է ողորմությամբ ու գթությամբ, որ բարությամբ հագեցնում է ցանկությունը քո, և քո երիտասարդությունը նորոգվում է արծվի պես։ Ողորմություն և արդարություն է շնորհում Տերը բոլոր զրկյալներին։ Տերն իր ուղիները ցույց տվեց Մովսեսին և իր կամքը Իսրայելի որդիներին։ Գթասիրտ, ողորմած է Տերը, համբերատար ու ողորմաշատ։ Տերն իսպառ չի բարկանում և հավիտյան ոխ չի պահում։ Մեր մեղքերի համեմատ չվարվեց մեզ հետ, ոչ էլ մեր անօրենության համեմատ հատուցեց մեզ, այլ որքան բարձր է երկինքը երկրից, այնքան զորեղ է Տիրոջ ողորմությունն իրենից երկյուղ կրողների վրա։ Որքան հեռու է արևելքն արևմուտքից, այնքան հեռացրեց նա մեր անօրենությունները մեզնից։ Ինչպես որ մի հայր գթում է իր որդիներին, այնպես Տերը պիտի գթա իրենից երկյուղ կրողներին։ Նա գիտե կազմվածքը մեր և հիշում է, որ հող ենք մենք։ Մարդու օրերը խոտի պես են, նա ծաղկում է ինչպես վայրի ծաղիկ, երբ փչի քամին, նա կանհետանա, և նրա տեղն իսկ չի երևա, բայց Տիրոջ ողորմությունը հավիտյանս հավիտենից իրենից երկյուղ կրողների վրա է, և նրա արդարությունը որդոց որդի նրանց հանդեպ, որոնք պահում են ուխտը նրա, հիշում նրա պատվիրաններն ու կատարում դրանք։ Տերը երկնքում հաստատեց իր աթոռը, նրա թագավորությունը տիրում է բոլորին։ Օրհնեցեք Տիրոջը նրա բոլոր հրեշտակներ, որ հզոր եք ուժով, կատարում եք խոսքը նրա, լսում ձայնը նրա պատգամների։ Օրհնեցեք Տիրոջը նրա բոլոր զորքեր, սպասավորներ և նրա կամքը կատարողներ։ Օրհնեցեք Տիրոջը նրա բոլոր գործերը, ամենուրեք է տերությունը նրա։ Հոգիդ իմ, օրհնիր Տիրոջը։